դուք եղել է որևէ ձեր գործունեության ընթացքում որևէ տարի ֆինանսավորել որևէ ընդդիմադիր շարժման ոչ թե ես ֆինանսավորել աջակցել եմ իհարկե փողով կամ մարդկային ռեսուրս ես աջակցել եմ որտեղ ես գաղափարական մարդ եմ դա խոսքը եղել 2008-ից սկսած ես ունեմ տեսլական ես ունեմ ես պատկերացումներ ունեմ թե Հայաստանի Հանրապետությունը ինչ հնարավորություններ ունի եւ ինձ ով կարող է զարգանալ դրա համար ես առավել ակտիվ եմ եղել ոչ թե ես գործարարությունով դարձել եմ հայտնի հետո սկսել եմ քաղաքական այսպես ասած հայտ ներկայացնել այսինքն Նիկոլ Փաշինյանն է ֆինանսավորել շատ թե 2008-ին թե 18-ին ես ոչ մեկի չեմ ֆինանսավորել անձի ես գաղափարն եմ ֆինանսավորել շարժում եմ օգնել եմ ֆինանսավորելու չի նշանակում իհարկե ոնց որ մնացած Իմ գոհեք ձեր արդյունքներից են ինչ ինչ գոհեմ Հայաստանի Հանրապետությունը եթե դուք էլ խորը մտածեք իհարկե ձեր հարգում եմ ձեր աշխատանքը դուք այսօր այդ ճանապարհն եք ընտրել դուք այդ ճանապարհից բխող եք դուք շատ պետք է կարևոր եք որ դուք հակադարձեք կարևոր է որ դուք չընդունեք այս կամ այն հաջողությունը որովհետև եթե բոլորը ընդունեն մենք ավելի վատ վիճակում կգնանք շատերը պետք է չընդունեն որ մենք ավելի լավացնենք բայց մենք ակնկալում ենք որ նաև թիմի ներսում արատավոր երևույթները վատ բացական երևույթները չընդունեն որ ձեզ ես ձեզ ավելի կհարգեմ երբ որ դուք ինձ մոտենաք ասեք պարոն Սուկայան մեկ էս ինչ տեղ է էս ինչ հասցեով էս ինչ արատավոր երևույթ է կա եւ ես հաճույքով որպես պատգամավոր կզբաղվեմ դրանով թե մենք ակնկալում ենք նաեւ որ մենք ձեզ հիշեցնենք այդ արատավոր երևույթը մասին թիմի մասին դուք ինքներդ քննադատեք թիմի ներսում ձեր թիմակիցներին օրինակ Նիկոլ Փաշինյանին նայեք իհարկե Նիկոլ Փաշինյանը արտաքին քաղաքականության հասով վարած քաղաքականության եկեք պատկերացումներով խոսենք միգուցե Նիկոլ Փաշինյանի արտաքին քաղաքականության գիտակցությունը ինպես է ոնց որ ինքն է վարում ես ինչի պետք է քննադատեմ եթե մի ուրիշ գործնություն Նիկոլ Փաշինյանը անում է Հայաստանի Հանրապետության համար իշը Հայաստանի Հանրապետության գնամ քննադատեմ ինչ որ ասեմ անունը քննադատում եմ Իսկ եթե ինչ-որ մի բան կլինի, որը քննադատելի է, իհարկե ես կքննադատեմ։ Քննադատելու բան չեք տեսել դեռ 6 տարվա ընթացքում։ Տեսել եմ, ինչ-որ պետք է ասել եմ, ինչ-որ պետք է քննարկում ենք, սա քաղաքական միավոր է, քաղաքական միավորը ամեն ինչ քննարկում է, բոլորը ամեն ինչ թափանցիկ ասում են, դա ոչ թե քննադատություն է, դա նաև որ այդ խնդիրների լուծում գտնենք, որ այդ խնդիրները առկա են, որ այդ խնդիրները պետք է չլինեն, այդ խնդիրները կամաց-կամաց պետք է վերանան, որպեսզի երկիրը ավելի արագ զարգանա։